առաջինը փորձենք ամփոփել, հետո մյուսը։ Դրական գնահատական ունեմ Սեյրան Օհանյանի անձի շուրջ, բայց իր և իր կողմից նախաձեռնվող, հա, երևի այդպես կարելի է ձևակերպել, քաղաքական ձևաչափի մասին տեղեկություն որևէ մեկը մինչ օրս չունի։ Ինչ ասել է Սեյրան Օհանյանի շուրջ ձևավորող դաշին։ Կա այդպիսի կարգավիճակ, կա այդպիսի ձևաչափ։ Նույնը ինչ նախորդ դաշինքի մասին քննարկելիս ասում էի։ Կա անձ, ինչ ձևով է այդ անձը մտնելու քաղաքական դաշտ, ինչ դրույթներ է հրճակելու, ինչ քաղաքական կուրս է վարելու, ում հետ է գնալու, ովքեր են այդ միավորները, որոնք ձևավորելու են դաշինք կոչվող ընտրությունների մասնակցության համար գրանցվելու առումով իրավաբանական կարգավիճակի անհրաժեշտություն ունեցող մարմին, դրանք բոլորը հարցեր են։ Բայց հայտարարել են, բանկ կրկնում եմ, Սեյրան Օհանյանի վերաբերյալ ունեմ դրական մոտեցում, դրական վերաբերմունք և որևէ վատ բան ասել չեմ կարող։ Մարդ, որն արժանացել է Արցախի հերոսի կարգավիճակի, հավանաբար ունի բազմաթիվ արժանիքներ։ Քաղաքականության մեջ կրկնում եմ, հայտնի չէ այն կուրսի գործողությունների պլանը, որը իրենք պիտի իրականացեն, և երկրորդ ովքեր են իրենք։ Հա, մամուլում քննարկվում է շատ բան, բայց խնդրում եմ ասացեք ինձ, որն է այդ դաշինքը։ Հիմա նույնը հարցնում եք Ծառուկյանի դաշինքին միանալու եք, ես հարցնում եմ, որն է այդ դաշինքը, ովքեր են։ Ծառուկյանի մասին եթե խոսենք, ես այն նորից կներեք կրկնվելու համար, այն անձը չեմ, որ հեռացել եմ իրենից, որպեսզի հիմա նորից միանամ, բայց դաշինքի մասով, ախր ոչ ոք չգիտի դա ինչ է։ Նույնը Սեյրան Օհանյանի, ինչ վերաբերում է, ուրեմն, համախմբումին, համախմբում կուսակցության մեջ կան պետության համար լուրջ պիտանի լինելու կարողություն ունեցող մարդիկ։ Մյուսների մասով երևի կարելի է նույն բանը կրկնել, բայց քաղաքական կուրսն է անհրաժեշտություն ստեղծում։ Ասկություն չեք բացառում, եթե ստեղծվի այդ դաշինքը, նաև իրենց հետ համագործակցություն։ Ես չեմ համագործակցելու ոչ ոքի հետ, չեմ լինելու ոչ մի դաշինքում և չեմ անդամակցելու ոչ մի կառույցի, որը որ քիչ առաջ թվարկածս քայլերն ու գործողությունները չի իրականացնելու։ Երբ որ իրենք կասեն ինչ են անելու, երբ որ կտեսնենք, թե իրենք ովքեր են, լավ մարդիկ են մի մասը, բայց ինչ քաղաքական կերպարներ են, ինչ քաղաքական կարգավիճակ ունեն, ինչ կառույցներ են և վերջին ինչ միավոր է ձևավորվելու, այդ հարցի պատասխանը ոչ ոք չունի։ Ասեցի էլի, պիտանի մարդիկ կան են դեղ անշուշտ։ Տեսել եք, չէ՞, նրանք ասենք ինչ են արել, ինչ են ունենալ, ասենք ձեզ համար ինչ որ որևէ բան այսպես ապացուցված շուտ։ Այո, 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 այո։ Դեպքում ինչու եք ասում, ինչու եք ուզում, որ նա ինչ որ ես չասեցի խաղակարտեր պիտի բացեն, հարցրեցին Սեյրան Օհանյանի դաշինքի մասին, ասի դաշինքը պարզ չէ, չկա այդպիսի դաշինք, որևէ դաշինք դեռևս ձևավորված չէ։ Պան Օհանյան, Էրիկ Հարիկյանը հայտարարել է, որ ինքը դառնում է 4-րդ կողմը արդեն ձևավորված դաշինքի, ըստ էության սա, եթե ինքը 4-րդ կուսակցությունն է, որ 4-րդ միավորն է դաշինքի, Սեյրան Օհանյան համախմբում, Դալաքյան, Սեյրան Օհանյան, այսինքն ըստ էության հայտարարությամբ փաստել է դաշինքի գոյությունը, դուք ասում եք դեռ գոյություն չունի։ Ես չասեցի դեռ գոյություն չունի, ես ասեցի ինձ հայտնի չէ։ Եթե ձեզ հայտնի է, ապա լավ է, ինձ հայտնի չէ։ Ես հայտնի եմ, բանն ուրիշ, ելքի համագործակցության եզրեր տեսնում, բայց ելքը հայտնի է, ելքի առանցքային երկու կուսակցությունների ներկայացուցիչներին, ղեկավարներին համենայն դեպս բազմաթիվ անգամներ առաջարկել եմ մեր քաղաքական աջակցությունը։ Զրույցները չեն շարունակվել, չեմ կարող ասել, որ չեն ցանկացել,
Դա իհարկե եղել է մինչև նախընտրական շրջանը։ Առանձին քաղաքական գործընթացների առումով, առանձին դիրքորոշում, խորհրդարանում դիրքորոշումներ հայտնելու ժամանակաշրջանում համագործակցել ենք, քվեարկել ենք միատիպ, բայց թե ինչու են դադարել զրույցները, հարց հավանաբար իրենց է պետք ուղղել։